Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կառավարությունը ինչպես արտակարգ դրության ժամանակահատվածում, այնպես էլ ռազմական դրության ժամանակահատվածում ամբողջությամբ թափանցիկ գործելավոճ ունի, հարությունից ի տարբերություն մեր հակառակորդի որևէ տեղեկատվություն չի թաքցվում և այս նախագծերի իմաստը որևէ կերպ հանրության համերաշխությունը խաթարել է չէ, այլ ընդհակառակը այդ համերաշխության դեմ ոտնձգող որոշ ուժերի, գործիչների կամ անհատների կեղծ տեղեկությունների տարածումը, խուճապ առաջացնող տեղեկությունների տարածումը և ընդհանրական ձևակերպելով հակապետական գործունեությունը կանխարգելելն է։ Ըստ այդմ ձեր քննարկմանն եմ ներկայացնում վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացումներ, Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերը։ Ինչպես արդեն նշեցի, օրենսդրության վերլուծությունը ցույց է տալիս, որ ռազմական դրության ընթացքում միջոցառումները ապահովելու տեսանկյունից մի շարք իրավահարաբերություններ կարգավորված չեն և նախագծերի փաթեթով առաջարկում է ամբողջականացնել և հստակեցնել ռազմական դրության իրավական ռեժիմը խախտելու դեպքում պատասխանատվության միջոցների շրջանակը։ Մասնավորապես, ռազմական դրության իրավական ռեժիմի բովանդակությունը կազմող օրենքով նախատեսված սահմանափակումների չպահպանման կամ միջոցառումների խախտման համար նախատեսվել են վարչական պատասխանատվության միջոցներ։ Ըստ այդմ վարչական պատասխանատվությունը սահմանվում ազատ տեղաշարժվելու իրավունքի, ֆինանսատնտեսական գործունեության, ապրանքների շրջանառության, պարետային ժամի, կարծիքի արտահայտման ազատության սահմանափակումները խախտելու դեպքում, անհետաձգելի աշխատանքներին սահմանված կարգով ներգրավելուց կամ տրանսպորտային միջոց տրամադրելուց հրաժարվելու դեպքում, ռազմական դրության ժամանակ գործադուլներ, հավաքներ կազմակերպելու, մասնակցելու և կազմակերպությունների գործունեությունը դադարեցնող կամ կասեցնող այլ միջոցառումների արգելքը խախտելու համար, կազմակերպությունների կողմից առաջնահերթ կատարման ենթակա առաջադրանքները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու համար, ռազմական դրության իրավական ռեժիմն ապահովող մարմինների գործունեությունը խոչընդոտելու համար, պատասխանության առավել մեծ չափ է նախատեսվում սահմանված արարքներից որևէ մեկը վարչական տույժ նշանակելու օրվանից հետո կրկին կատարելու համար, իսկ կազմակերպության կողմից որոշակի սահմանափակումները վարչական տույժ նշանակելու օրվանից հետո կրկին կատարելու համար, որպես տույժ նախատեսվում է տնտեսական գործունեության կասեցումը։ Առաջարկող նախագծով սահմանվել են նաև վարչական պատասխանատվություն կիրառելու համար պատասխանատու մարմինները, այդ մարմիններն են ոստիկանությունը, առողջապահական, սննդամթերքի, անվտանգության, շուկայի վերահսկողության տեսչական մարմինները։ Հարկ է նաև նկատել, որ օրինակ եթե վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը հստակ կանոնակարգում էր արտակարգ դրության ընթացքում միջոցառումները խախտելու համար նախատեսված պատասխանատվությունները, ապա ռազմական դրության դեպքում դա բաց էր մնացել, ըստ այդմ սա առհասարակ անհրաժեշտություն է նման կարգավորումներ ունենալ։ Երկրորդը առավել բարձր հանրային վտանգավորություն ունեցող արգելքների կատարման դեպքում նախատեսվելու է քրեական պատասխանատվություն։ Առաջարկվում է քրեական պատասխանատվություն նախատեսել առաջինը ռազմական դրության գործողության ընթացքում սահմանված միջոցառումները և ժամանակավոր սահմանափակումները խախտելու, ռազմական դրության իրավական ռեժիմն ապահովող մարմինների և ուժերի գործունեությանը խոչընդոտելու համար, եթե դրանք անզգուշությամբ առաջացրել են մարդու մահ կամ այլ ծանր հետևանքներ։ Երկրորդ, ռազմական դրության իրավական ռեժիմի կանոնների խախտման արդյունքում կասեցված գործունեության իրականացումը շարունակելու համար, և երրորդը, ռազմական դրության ընթացքում տեղեկությունների հրապարակման կամ տարածման գործող կանոնները խախտելու համար, եթե այդ արարքը վնաս է պատճառել պետության անվտանգության շահերին։ Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծով փորձենք արել կարգավորել այն հարաբերությունները, երբ որ բողոքարկման ընթացքում վարչական ակտի կատարումը կասեցվում է և մենք մի շարք բացառություններ ունենք, բացառությունների թվին ենք նաև դասում այն իրավիճակը, երբ որ ռազմական դրության ընթացքում է համապատասխան միջոցառումը խախտելու համար վարչական ակտ ընդունվել, որպեսի դրա բողոքարկումը չկասեցնի կատարումը, հակառակ դեպքում կիմաստազրկվի ռազմական դրության ընթացքում նման պատասխանատվության սահմանումը, քանի որ մշտապես դրանք բողոքարկման դեպքում կասեցված կհամարվեն։
Եվ ամփոփելով փաթեթով առաջարկվող կարգավորումների միջոցով հնարավոր կլինի լիարժեք ապահովել ռազմական դրության իրավական ռեժիմը, ռազմական դրություն հայտարարելու մասին կառավարության որոշմամբ սահմանված սահմանափակումների պահպանումը և միջոցառումների իրականացումը։ Շնորհակալություն։